թվականի դեկտեմբերի 21-ին Հայ-Ապական Դաշնակցության Գերագույն Մարմինը շատ հստակ հայտարարությամբ հանդես է եկել կառավարության կառուցվածքի հետ կապված։ Մենք նշել ենք, որ առանց հայեցակարգի, առանց հասարակական լայն քննարկումների, առանց դրա արդյունավետությունը վերջնական գնահատելու սխալ է կառավարության այս կառուցվածքը։ Մինչև հիմա մենք ունենք նաև կառավարության կառուցվածքի մասին օրենք, որ վերջնական հասկանանք ինչի մասին է խոսքը։ Մենք ինչ ենք անում, այսինքն միակ հիմնավորումը, որ կա այս ամենի համար, ասում ենք, լավ չի աշխատում։ Օրինակ մշակույթի նախարարությունը լավ չի աշխատում, պետք է միացնեն կրթության նախարարությանը։ Եթե մարդ հիվանդ է լինում, փորձում են նրան բուժել, այլ ոչ թե գլխատել։ Այսինքն հիմա եթե մշակույթի նախարարությունը միանա կրթության նախարարությանը, դրանից հետո ավելի արդյունավետ է աշխատելու։ Կամ Սփյուռքի նախարարությունը, ասում ենք, արդյունավետ չի, ու ամբողջ Սփյուռքի նախարարության գործունեությունը պետք է իրականացնի վարչապետի հատուկ հանձնարարականով, հանձնակատարը։ Հենց սա է պատճառը, որ այստեղ կա շտապողականություն, կա չհիմնավորված պատճառաբանություն, միակ հիմնավորումը, որ լսել ենք այս օրերին, լավ չեն աշխատում։